դասարանի գորաբրյանն եմ։ Ես եկել եմ Ազատի ջրամբարը եւ իմ նպատակն է մաքրել տարածքը։ Արցեն Վարժանից։ Մենք այսօր ամբողջ դպրոցով եկել ենք Ազատի ջրամբար եւ այստեղ մենք աղբենք հավաքվում, որ այս բնությունը հնարավոր է։ Հավաքյան Ռաֆայել եմ, եկել եմ Արցտեն Վարժարանից, ես եկել եմ Ազատի ջրամբար, որպեսի հավաքեմ այդտեղի աղբը և Հայաստանին օգուտ տամ։ Սոֆիան եմ, սովորում եմ Արցտեն Վարժարանում և այժմ գտնվում եմ Ազատի ջրամբարում, որպեսի մաքրեմ շրջակա միջավայրը. Oh, yeah.